տակ Դաշյանը, այնպես ինչպես Գոր Մանվելյանը եւ թիմերը մրցավարների ուղեկցությամբ դուրս են գալիս կանաչ խոտածած քիչած թիմերի կազմերին կծանոթացնենք տանտերերից Թոմաս Շֆյուվալտն է դարպասում Ռուժոն Բերոկի համար 34 Լավրինչիկ համար 11 եւ Օլիվեր Լուտերան համար 4 Ֆերերա Ռուի Մոտան գլխավոր մարզիչն է Նոայ գոլ խփել Կոնֆերենցիաների լիգայի Ֆերերայը ունեցել մազգային հավաքական հետո Մանչեսթեր Սիթի օրեր առաջ ընդհանեն այսպես հրաժեշտի նամակ հղեց երկրպագուներին ֆուտբոլի նվիրյալներին եւ մարդկանց դիտակցելով որ եկել է հրաժեշտի պահ այսքանը Չարչարևիչը 6 խաղ ՖԱ-ի Հովանու ներքո անցկացվող մրցաշարում է ու հաղթական գոլը իր անվան դիմաց գրանցեց Հայաստանի ազգային հավաքականի տեխնացու Տիգրան Բարսեղյանը այո տեխնացու այս պահին որքան էլ ծանր է հնչում որքան էլ շատ մարզասերներ համակարծիք չեն վտանգավորը երբ դակ այդվում է դարպասում Ռուժոն Բերոկը հանդիպան 9-րդ րոպեին առաջ է անցնում հաշվի մեջ սա ամենալավ մեկնարկը չէր իհարկե եւ ա կրկնապատկերը մոտակա իննյակը գրավեց Լուտերանը շատ ուշք ու արված էր եւ որից եմ կրկնում սա լավագույն սկիզբը չէ առաջին գոլը Նորից գնդակի կորուստ ամենապարզ իրավիճակը չէր, բայց այսպես չի կարելի աշխատել։ Հրյանը գնդակն ուղարկում է Հլադիկին։ Փոխացում կուգանային նրա փառակ շատ վտանգավոր էր եւ Ձրուրի եւ հիմա այս այդ վանկարկումների ներքո էլ գրում է։ Վերջապես Բերտիմը տեղակայվեց մրցակցի։ Կիսադաշտում Տորալինսոն լավ տեսավ։ Ռոսալ Գրեգորիոյին սպասում է Գրեգորիոն Տորալինսոն։ Տորալինսոն փոխացում եւ անկյունային կլինի։ Պայքարում գնդակի համար խախտում չկար Մար փոխանցում Ձախեզար եւ Ֆերերան է շարժվում առաջ Ձախից Կապինսոնի տարբերակը դեպի Տուգանային հրապարակ կարելի արվածել ու դարպասապա փրկում է եւս մեկ սուր փոխանցում էր այստեղ էլ լավ է գործում Ֆերերան Պինսոն հարվածումից փրկում է Ֆրյուվալտը Պինսոնի հետ է շնտրված կարճ խաղարկումը Փոխանցում եւս մեկ հարված։ Անցավ ակտիվությունը Ռուժոն Բերոկի, ինչ լավ կլիներ, եթե այդ գնդակը բաց չթողնեինք։ Շատ ավելի հեշտ կլիներ։ Հիմա Պինսոնը չի հասնում գնդակին Ֆրյուվալտը կարդաց։ Սակցի մտաղացում է Ռուժոն Բերոկին, Տորալինսոնը պայքարում է երկրորդ հարկում, վտանգավոր կարող է ստացվել։ Հերաշտում են գնդակը տանտերերը Տորալինսոն նորից լավ է աշխատում երկրորդ հարկում Ուլադոմար Պինսոն Պինսոն ինչու չգնաց արվածի անմիջապես հատվածում միացրեց գրոին Միլկովիչին Ֆերերա Գամբոշն է փոխանցում իսկայն փոխանցում էր բայց այն ցավ հիմա էլ եւս մեկ տեղափոխություն արդեն Ձախեզար Դեպի Տուգանային հրապարակի Նոայ հանդիպման համեմատ կատարել է Սմետանան բայց ինքն գնդակը դաշտի սահմաններում Լադիկ փոխանցում Տուգանային հրապարակ արված է հետևում Սանգարեն է փակում արվածի ճանապարհը եւս մեկ արված ու այս անգամ էլ Ֆերերան է կան այդ հանդիպման ընթացքը Ուլադոմար, Ուլադոմար։ Նին ռիսկային եւ ախտեմ, ստացվեց Տորալինսոնը, մտնում է Տուգանային հրապարակ։ Օմար, արծացրեց գնդակը դեպի Գրեգորիոն ու խատել է կանոնները։ Գրել հունական ԱԷԿ-ից Հայաստանի առաջնությունում էլ երկու խաղի է մասնակցել ու գրանցել երկու հաղթանակ Ուլադոմար, Վիրջիլ Պինսոն։ Տուգանային հրապարակում է Պինսոնը, արվացի տաչը չգտավ, պա չգտավ ամեն դեպքում դրոպեն է։ Անում փոխանցում հրացված է գնդակը Շիմոն Գաբրիելը աշխատեց պաշտպանությունում Սանգարը եւս մեկ փոխանցում Տուգանային հրապարակ լավ փոխանցում էր Միլկովիչի կողմից անաստել բայց չի ստացվում շատ հանգիստ դուրս է գալիս մրցակցի ճնշման տակից ու տեսեք նորից ազատություն կա մրցակցի կիսադաշտում Վիրջիլ Պինսոնը լավ անցում ձեռնարկեց Պինսոն ստանում է գնդակը գոլ ոչ ոչ Անհավանական է սա ուղղ առաջիկայում
Ժոն Բերոկը կարող է եւ ազդատուր դինել։ Միլկովիչի փոխանցումը Տուգանայի նրա հարակ։ Հարված հետևեց։ Արցալ Սամուել Լավրինչիկ։ Փոխանցում առաջ։ Եվ այստեղ Չանչարևիչն է։ Առաջ խաղացում ձեռնարկել։ Հոբոտ թողեց գդակը Սելեցկին, Ֆերրերա փոխանցում։ Փոխանցում Տուգանայի նրա հարակ։ Հովակոնին վտանգավոր էր եւ մեր խաղացողները հեռացին գնդակը Սելեցկի ու այստեղ Չանչարևիչ։ Ցելի դրվակ դեր բրցարները անմիջապես կարձագանք են Վարի Սենյակից հրեն փոխանցում Տուգանայի նրա հարակ։ Վտանգավոր է արված ու գոլ։ Յան Հլադիկ Շիվը դառնում է 2-0 եւ գոլ հանդերձարանում, այսպես գոլ դեպի հանդերձարան։ Հիմա տեսեք։ Ինչ չեղքված կա, ուղակի նկատեք, որտեղ է Պաբլո։ Կարող եք ասել, որ շակա գրող էր կամ արագ գրող էր Ռուժոն Բերոկի կատարմամբ եւ Ջաստրին մեր խաղացողները զբաղեցնել այդ դիրքերը, բայց այսպես ազատորեն ընդունում է գնդակը, անում դիմակայությունը լրացուցիչ ժամանակ տեղափոխելուց, այնպես որ շատ ավելի ուշադիր զգոն գոլային պայերը պետք է իրացնել, վտանգավոր է եւ գնա փոփոխությունների Ռուի Մոտան, այս խաղարկումը բավականին հաջող էր, Պինսոնը ստացավ գնդակը, օգտվում է Տուգանայի նրա հարակի, Պինսոն փոխանցում եւ չկա դարպասի գրավում։ Ժամանակ Ասուլիչը փոխանցում Տուգանայի նրա հարակ, շատ վտանգավոր պարտվում էր նոան այն ժամանակ, բայց բավականին լավ էր ստացվում Մերվից եւ դարպասապահը փրկում է Ֆերրերա, փոխանցում արված ու նորից փրկում է Թոմաշ Ֆրյուվալդ, ինչ անում այստեղ դարպասում, նոան տվել է հնարավորություն եւ հիմա այսպես չի կարելի, այսպիսի սխալները չեն ներվում։ Բայց Սանգարեն, տեսեք, լավ պայքարեց, կարողացավ խլել, հետո նորից գործին մեր ֆուտբոլիստերը, շարունակվում է գրոհը, վտանգավոր է եւ հեռացնում են մեր պայքարում, որ շարունակություն է ստանում։ Եվս մեկ բարձրից հասցեագրում, ակել է պետք եւ լավ է, որ առավելություն ունի Ռուժան Բերոկը, նորից Պինսոնը լավ է աշխատում, փոխանցում Մոյժիշ, փոխանցում դեպի Հրիենը, ու տեսեք Քաչեզրում նորից ֆուտբոլիստը ազատ, իսկ այս Գուդմունդուրը լավ անցում ձեռնարկեց, նորից Պինսոնի հետ է խաղում, Պինսոն կտանի գնդակ աջ ոտքին, Ուլադոմար, Օմար չգտավ հարվածի պահ նաև մարոկկացին, բայց լավ փոխանցում կատարեց, իսկ Գրեգորյուն այս հարակ Սանգարե հիմա միայն հասցեագրում, Պաբլո մաքուր խաղաց ըստ մրցավարի, փոխանցում Միլկովիչ, Պիսոն հարված, ուր է 11 մետրանոցը, խնդրում են սպասել, մրցավարը խնդրում աշանում դասվածքուն էր վերջերս է ապակիվել, իսկ այստեղ 11 մետրանոց, միայն ոչ կարմիչ Պաբլոնս ու կարմիչ կար Նոան մնում է 10 հոգով։ Միայն սա էր պակաս։ Այ քեզ, տեսեք, ցույց է տալիս դուրս մի արի, հետո չգիտես ինչ է ցույց տալիս եւ հետո հասկանալով, որ Ասուլիչը, Հոդա հարված եւ հայտնվում է գնդակը ցանցը, 3-0 դիմակայությունում 3-3։ Այսպես կտրուկ շրջվում է խաղը։ Պայկամ Գրեգորիի փոխարեն պաշտպան դուրս կգա, դաշտ Սերգեյ Մուրադյան ամենայն հավանականությամբ, եւ փակվել պաշտպանությունում, թե գնալ ամեն դեպքում հաղթանակի Լավրինչիկ, Չանչարևիչին այս գնդակ դուրս էր եկել իր տեղից, բայց հասցրեց այդ քայլ անել ու վերոն ծվեց բավականին աճով, փոխանցում Մատեուս Սայասին եւ քաղաքագրոյի տարբերակ
Ինչեր այնտեղ ընկա ֆուժոն բերոկի խաղացողը Պինսոնը շարժվում է առաջ, Այասը շտապում է Տուգանային հրապարակ, Պինսոն, Այաս, Դաշյանին է պետք ուղարկել գնդակը Մատեուս. Պինսոն Հանցում, ատ գոլ, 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 Եվրոյի մոտայի անճարը աշխատում է, մծրեց խաղադաշտ Մատեուս Այասին, ու արդեք Դաշյան է չարվացեց, բայց Այասը արվացեց, ու մեր այրենակիստերը ծծում է, Վիրջիլ Մարսել Պիսոն, իջանցում ու իջպոխացում կատարեց և մոտ տարածությունից, Մատեուս Այասը ռմբահարում է դարպասը կրկնե պատկերը, տեսեք Դաշյանի ուղղությամբ չեկավ գնդակը, և մի պահ ապակով վրոշվեցին Ռուժոն Բերոկի խաղացողները, երկու ֆուտբոլիստի տարավ Դաշյանը, Այասը կարողացավ մեկի հախից գալ ու մոտ տարածությունից գլխով կրակելով առաջ է մղում նոյն դիմակայությունում, խաղում 3-1, դիմակայությունում 4-3, որքան էր լռում այս ֆուտբոլիստը և որքան էին հարցնում նրա մասին, երբ է խփելու ի վերջո, ու եկավ այդ պահը, նա խփեց Ապովյանում ավելացված ժամանակում և նա խփում է այստեղ, բայց ինչ կարևոր գոլ է խփում, և Ռուի Մոտան վերջապես ցատկեց տեղից, բայց վերջապես ցատկեց ուրախանալու համար, ոչ թե ափսոսալու. Հաստակել է նոյն այս գոլը, հաստակել է, քանի պահ չօգտագործեց մեր թիմը, և վերջապես ստացվեց, 89-րդ րոպեն է, երկրորդ գոլը 8-րդ, բայց ամեն դեպքում, փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավոր է, Արման Չաչարևիչ, շարունակում է գրոհել, վտանգավոր է Ռուժոն Բերոկը, ճնշումը կմեծացնի, բայց ավելի լավ է պետք հեռացնել գնդակը, և ան հրապարակ ազատ է, Ռուժոն Բերոկի դարպասը, փոխանցում, վտանգավոր է, փակել է պետք, և այդպես էլ անում են մեր խաղացողները, փոխանցում, շատ հեռու գնդակ ուղարկել չի ստացվում, իսկ հիմա կարելի է գնալ առաջ, Մատեուս Այաս, Պիսոնին էր պետք ուղարկել գնդակը, չստացվեց, բայց կա դեռ ժամանակ, ոչ, Հոխացում աչ, դեպի կենտրոն, և Չաչարևիչը բրկում է, մնում է գնդակը մրցակցի մոտ, գնում է գրոյի Ռուժոն Բերոկը, ուշադիր է պետք լինել, և այն ավանականությամբ Ռուժոն Բերոկի, Հոխացում Սիլվան հեռացնում է, Մատեուս Այաս գնում է առաջ, կարելի է վերջակետ դնել այս դիմակայությանը, Մանվելյանն է սպասում փոխանցման, կհասնի ու այնտեղ մի քանի վայրկյան կխնայի, միթե մրցավարը պատրաստվում է թույլ տալելի խաղալ, Մանվելյան չկար ոչինչ, թույլ է տալիս խաղալ, ավելացված 7-րդ րոպեն է ավարտվում, վերջ, վերջն ու այն կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլում է, կանգ առաք ընդարտ, դու ես կանչես, էլի հարատևիր, վերջ, ավարտված է ծանրագույն հանդիպումը, և նոյն կոնֆերենցիաների լիգայի խմբային փուլում է, շնորհավորում են բոլորիս, խաղում 1-3, դիմակայությունում 4-3, իսկ հիմա տեսնենք թե ինչ է կատարվում զուգահեռաբար ընթացող